Մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 AK 47 AK 74 AK 106.5 Չորեքշաբթի 19:20, հինգշաբթի 11:20, զենքի մաքրում լրատվական ռադիոյի եթերում։ Ողջույն բոլորին, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում AK 106.5 ռազմական հաղորդումը։ Տաղավարում աշխատում են Անե Մանասյանը եւ մեր այս թողարկմանը մենք Skype համակարգի միջոցով կապ ենք հաստատելու Ստեփանակերտում բնակվող ռազմական փորձագետ Սուրեն Սարոմյանի հետ, ուստի ներողություն ենք խնդրում մեր ունկնդիրներից ոչ այնքան որակյալ ձայնագրության համար։ Նախ բարև ձեզ Սուրեն, մեր այս թողարկմանը զրուցելու ենք ադրբեջանական վերջին հարձակման մասին։ Դուք եւ մի շարք այլ ռազմական փորձագետներ, ինչպես նաեւ մեր պաշտոնական աղբյուրները արդեն հայտնել եք հասարակությանը մի շարք տվյալներ այդ դիվերսիոն ներթափանցման փորձի մասին եւ հանդես եք եկել մի շարք վերլուծություններով։ Կար արդյոք նորություն հակառակորդի գործելավոճի մեջ եւ ինչ հետեւություններ է արել հայկական կողմը։ Տակտիկան երևի թե բնորոշ է բոլոր երկրների բոլոր դիվերսիոն հետախուզական խմբերին, այսինքն փորձում են գաղտագողի ներթափանցել մեր ապօրինի հատել մեր սահմանը, գաղտագողի ներթափանցել մեր դիրքեր եւ կատարել ինչ-ինչ խնդիրներ։ Իրենց մարտունակության եւ իրենց պատրաստվածության գնահատականը երևի թե ամենից լավ կտամ սահմանին կանգնած մեր զինվորը եւ ամենից լավ կերպով նա տալիս է հետեւողականորեն ջախջախելով այդ հակառակորդին, հետ շպրտելով այդ հակառակորդին։ Ամեն դեպքում ադրբեջանական դիվերսիաները ապացուցում են, որ նրանց պետության այդ տարածած թեզերը, բանակի վրա ծախսվող հսկայական գումարների պատրաստության աճի, չեմ իմանում, սպառազինման եւ այդ սպառազինության Հայաստանի համար ներկայացված վտանգի առումով չափազանց խիստ կերպով ուռճացված են եւ որևէ կապ չունեն իրականության հետ, քանի որ իրականության մեջ նորից եմ կրկնում, մեր զինծառայողը, մեր զինվորը հաջողությամբ հաղթում է հակառակորդի ամենից պատրաստված եւ արհեստավար զինվորականներով համալրված ստորաբաժանումներ։ Ադրբեջանցիներին իմ կարծիքով դավաճանում է առաջին հերթին իրականության զգացողությունը, որովհետև նրանց ներկայիս նախագահն էլ պաշտպանության նախարարն էլ որևէ առնչություն չեն ունեցել Ղարաբաղյան պատերազմին, ի տարբերություն հայկական երկու պետությունների ռազմաքաղաքական ղեկավարության, այսինքն Ադրբեջանի պաշտպանության նախարարը Զաքիր Հասանովը պատերազմի ողջ ընթացքում եղել է Ռուսաստանի Ալթայի երկրամասում զինկոմիսարիատի աշխատակից, պատերազմից հետո ծառայել է ներքին գործերի նախարարության համակարգում, հիմա նշանակվել է պաշտպանության նախարարի պաշտոնի, ինձ թվում է, որ ինչ-որ չափով անլիարժեքության բարդույթ ունի նա իր մոտ եւ այդ գործողություններով փորձում է նաեւ ապացուցել, որ ինքը կարող պաշտպանության նախարարը ի վիճակի է կատարել առաջադրված խնդիրները։ Մի պատճառներից մեկը թերևս դա է, որ իրականության հետ որևէ կապ չունեն այն առումով, որ պատերազմ չեն տեսել, պատերազմին ծանոթ չեն, Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Ադրբեջանում չեն եղել ոչ Իլհամ Ալիևը, ոչ Զաքիր Հասանովը։ Բնականաբար պատերազմի մասնակցելու մասին խոսք լինել անգամ չի կարող։ Մյուս խնդիրն այն է, որ Ադրբեջանում իսպառ բացակայում է քաղաքացիական հասարակությունն ու ազատ մամուլը, բռնատիրական ռեժիմը Ալիևի օրեցօր ամրապնդվում է մարդու հիմնարար ազատությունները ճնշելու առումով։ Գիտեք, որ վերջին անկախ լրագրողներին, կոնեկտիսը անկախ լրագրողներին ձերբակալել են դեռ անցյալ տարվա եւ այս տարվա ընթացքում։ Այնպես որ այն կորուստները, որ կրում են նրանք, այն մեծաթիվ կորուստները, որ ի վիճակի են սթափեցնել ադրբեջանական հասարակությանը, պարզապես այդ հասարակության համար մեծ մասի համար մնում են գաղտնի։ Գիտեք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը անցած տարվա օգոստոսի իրենց խայտառակ ձախողումներից հետո պետության միջոցով պարզապես շատ խիստ վերահսկողություն է սահմանել բանակին առնչվող լրատվության նկատմամբ եւ նրանց լրատվամիջոցները պարզապես բանակի թեմաներով չեն գրում, տարածում են միայն իրենց պաշտոնական հաղորդագրությունները։ Իսկ պաշտոնական հաղորդագրությունները
պարունակում են այնպիսի բացահայտ կեղծիքներ, այնպես ոչ հմուտ սարքված կեղծիքներ, որ ցանկացած իրազեկ մարդու համար պարզապես կարող են թվալ ծիծաղելի։ Մյուս հանգամանքը երևի թե դա է, իհարկե չի կարելի բացառել նաև այն տեսակետը, որ ապրիլի 24-ի Եղեռնի 100-ամյակի նախօրեին նման քաղաքականությամբ Ալիևը փորձում է ծառայություն մատուցել Թուրքիային, շեղելով մեր ուշադրությունը այդ համազգային ցավի եւ հիշատակի ոգեկոչման օրից։ Ադրբեջանի առաջնագծում ակտիվության նպատակներից մեկն էլ բանակցային գործընթացում ճնշում գործադրելն է թե միջազգային հանրության, թե հայկական կողմի վրա, քանի որ Ադրբեջանը նաև բանակցություններում չի կարողանում առաջ տանել իր տեսակետը, փորձում է այս ճանապարհով ավելի զիջողամիտ դարձնել։ Իհարկե, դա եւս դատապարտված է ձախողման, չեմ կարծում, թե նրանց այդ քաղաքականությունը որևէ բանի հանգեցնելու է, բացի Ադրբեջանում զոհված զինվորների թվի շարունակական ավելացումից։ Սահմանային այս վերջին միջադեպից հետո սոցիալական ցանցերում հատկապես ակտիվ շրջանառության մեջ դրվեց հետևյալ պնդումը, որ դիրքերում ժամկետային զինծառայողները պետք է ամբողջությամբ փոխարինվեն պայմանագրայիններով։ Այս պնդումը հիմնավորվում էր նրանով, որ վերջիններս ավելի փորձառու են եւ նման կերպով մենք կկարողանանք շատ մարդկային կորուստներից խուսափել։ Նաեւ այսպիսի մի մտահոգության հանդիպեցի, որ շատ ծնողներ տեսնելով ինչ է կատարվում սահմանում, ամեն ինչ կանեն իրենց զավակներին բանակից ազատելու համար, ասվում էր, որ սա նույնիսկ կնպաստի արտագաղթին։ Որպես ռազմական փորձագետ հիմնավորված համարում եք հասարակական այս պահանջը եւ արդյոք այն կլինի իրականում արդյունավետ, ինչպես պնդում են շատերը, եւ ամենակարևորը, արդյոք սա Ադրբեջանի հայկական լսարանին ուղղված այն շատ վտանգավոր մեսիջը չէ, որը նպատակ ունի հենց այսպիսի տրամադրվածություն ստեղծել հայ հասարակության մեջ։ Իհարկե, արդարացի չեմ համարում, մեր բանակը ունի համալրման հստակ սկզբունք, բանակը զորակոչային բանակ է, անհրաժեշտության դեպքում կարող է լինել նաև զորակոչ եւ ողջ ազգը, եթե լուրջ վտանգ սպառնա մեր երկրին, ողջ ազգը միահամուռ ոտքի կկանգնի պաշտպանելու միանշանակ։ Իհարկե, հասարակական այս պահանջը արդարացի համարել չեմ կարող։ Մեր բանակը ունի համալրման հստակ սկզբունք, մեր բանակը համալրվում է զորակոչի միջոցով, պարտադիր ժամկետային զինծառայողներով, որոնք պատվով կատարում են իրենց խնդիրը։ Մեր ժամկետային զինծառայողների պատրաստության եւ ոգու աստիճանը հասկանալու համար բավական է նշել միայն այն փաստը, որ բոլոր հակառակորդի բոլոր դիվերսիոն հետախուզական ներթափանցումների փորձերի դեպքում, որոնց նրանք ներառում են արհեստավարժ պայմանագրային զինծառայողների, մեր ժամկետային զինծառայողները կարողանում են ոչ միայն արժանապատվորեն դիմագրավել, բառի բուն իմաստով ջախջախել։ Այնպես որ չեմ կարծում, թե որևէ առումով ոգով մեր ժամկետային զինծառայողը զիջում է կամ կարող է զիջել պայմանագրային զինծառայողին։ Հայաստանի զինված ուժերի եւ Ղարաբաղի զինված ուժերի ղեկավարությունը բազմիցս հայտարարել է, որ ապագայում հեռանկարում իհարկե որևէ ժամանակ անցում կկատարվի պայմանագրային բանակի։ Սակայն այդ մասին խոսելը դեռևս շատ վաղ է, որովհետեւ արկա խնդիրները, արկա ծավալով եւ արկա միջոցներով կարող է կատարել եւ լավագույն կերպով կատարում է այն բանակը, որը մենք ունենք։ Իսկ ինչ վերաբերվում է այդ հասարակական հակակրանքին, նշեմ, որ անձամբ այցելել եմ անցյալ տարվա ընթացքում եւ այս տարվա ընթացքում սահմանային հերոսաբար զոհված մեր զինծառայողների ընտանիքները, ես որևէ մի դեպքում ես չեմ տեսել, որ նրանց հարազատները որևէ հակակրանք ունենան պետության կամ բանակի նկատմամբ։ Այդ մարդիկ ընդհակառակը արժանապատվոր են կրելով իրենց վիշտը, շատ լավ գիտակցում են իրականությունը, գիտակցում են, թե ինչ շրջապատում ենք մենք ապրում հարևանների առումով եւ գիտակցում են, թե ինչի համար է հերոսացել իրենց զավակը։ Իմ կարծիքով այդպիսի սուր արձագանքներ լինում են այն մարդկանցից, ովքեր անմիջական կապ չունեն նախ այդ ընտանիքների հետ, երկրորդը միգուցե այդքան լավ չեն պատկերացնում, թե ինչպիսի միջավայրում, ինչպիսի երկրում են ապրում իրենք, կամ էլ կատարում են որևէ պատվեր, որովհետև ես չեմ կարծում, թե իրականությունը պատկերացնելու, իրականությունը ճիշտ հասկանալու դեպքում, չեմ կարծում, թե իրականությունը ամբողջությամբ ընկալելու դեպքում նման տեսակետներ կարող են գոյություն ունենալ։
Հակառակորդի զոհերի մասին որոշակի թիվ ասվել է հասարակությանը, սակայն նշվում է, որ այդ թիվը դեռ շատ նախնական է, ինչ որ նորություններ ունենք այս առումով։ Դիակ նկատել է մի հատվածում, ընդհանուր առմամբ նրանք ունեն մոտավորապես 20 հասնող քանակի զոհ։ Այդ թիվը բարձրաձայնել է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարը, վերջերս Եվրոնեստի մասնակից մի խումբ լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Իսկ 12 հոգին ընդամենը այդ պատժիժ գործողության 1 դրվագի զոհերի թիվն է, որը ֆիքսել են գործողությունը իրականացնող տղաները։ Այդ դիվերսիոն ներթափանցման փորձերի ժամանակ հակառակորդին առաջադրված բոլոր խնդիրները կարելի է արձանագրել, որ տապալվել են, որովհետև իրենց նման ստորաբաժանումներին դիվերսիոն ներթափանցման հրաման տալով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը հետապնդում է մի քանի ակնհայտ նպատակներ, սակայն կարելի է փաստել, որ մենք ամեն անգամ արձանագրում ենք այդ նպատակների ձախողումը։ Նախ նրանց դիվերսիոն հետախուզական հարձակումները որևէ կերպ բացասաբար չեն անդրադառնում մեր անձնակազմի բարոյահոգեբանական վիճակի վրա։ Ընդհակառակ, բախումների ժամանակ ձեռք բերելով մարտական փորձ, տղաները ավելի պատրաստված, ավելի ամուր եւ ավելի սիրով են պահում իրենց դիրքը, ինչը փաստում նաև իրենք առանց վախի որևէ նշույլի պատրաստական լինելով մինչև վերջ կատարել իրենց զինվորական պարտքը։ Իհարկե, բանակում կան հստակ մեխանիզմներ արձագանքելու իրադրության ցանկացած զարգացումներին, այդ թվում նաև հակառակորդի դիվերսիոն հետախուզական գործողությունների փորձերին, այդ մեխանիզմները կան, աշխատում են, ես մանրամասնությունները բացահայտել չեմ կարող, պարզապես ինձ թվում է, որ նաև հակառակորդի դիվերսիոն փորձերի արդյունքները իրենց համար ցավալի արդյունքները, թերևս մեր մեխանիզմների կենսունակության ամենալավ ապացույցն են։ Իսկ ամենից լավ մեխանիզմը բնականաբար յուրաքանչյուր զինծառայողի սեփական ծառայողական պարտականությունները անթերի կատարելն է։ Եթե ամեն մարդ պատասխանատվությամբ է մոտենում իր գործին, անկախ իր զբաղեցրած պաշտոնից, անկախ իր դիրքից, դա ընդհանրապես ամենից լավ մեխանիզմն է բոլոր տիպի զարգացումներին adekvat արձագանքելու համար։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը իր գործողությունները կատարում է ելնելով նպատակահարմարության սկզբունքից եւ բնականաբար այդ գործողությունները պարունակում են մարտական կանոնադրություններով նախատեսված ցանկացած տիպի գործողությունների տարեր ըստ անհրաժեշտության։ Այժմ անդրադառնանք առաջնագծի կահավորմանը, դիրքերի կահավորմանը, կա արդյոք մի բան, որը պակասում է մեր տղաների զգոնությունը բարձրացնելու համար եւ սահմանների պաշտպանությունը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Գիտեք, ես ձեր հարցի ենթատեքստը հասկանում եմ, էլի հասարակության որոշ հատվածի մոտ մտահոգություն կա այդ առումով, սակայն այստեղ կարելի է պատասխանել թերևս հետևյալ կերպ. միշտ չէ, որ բարի ցանկությունները կամ լավ ցանկությունները կարող են աղերս ունենալ իրականության հետ։ Ես վստահեցնում եմ, որ մեր դիրքերը կահավորված են այնպես, ինչպես հարկն է մարդ վարելու համար, եւ այդ դիրքերում գտնվող զինվորը այսօր կարողանում է հաջողությամբ վարել իր մարտը եւ հետ մղել հակառակորդին։ Պարզապես գիտեք, որ մեր եւ Ադրբեջանի սահմանը բավականին երկար է, բազմաթիվ բազմազան բնակլիմայական պայմաններով, բազմազան ռելիեֆով եւ այնտեղ ասենք բացառել ներթափանցման հնարավորությունը, տեսական հնարավորությունը պարզապես անհնար է, պայմանավորված տեղանքի առանձնահատկություններով։ Եվ անհարկի քննադատողներին կարելի է պարզապես մեկ անգամ հորդորել սեփական աշկով տեսնել այդ ամենը եւ հասկանալի վերջո, որ ամեն ինչ արվում է ճիշտ ժամանակին, արվում է այնպես ինչպես պետք է եւ նպատակային։ Իսկ նորամուծությունների ուղղությամբ վստահեցնում եմ, որ աշխատանքներ կատարվում են ամեն օր, ամեն ժամ, դրանք կապված չեն անգամ հակառակորդի ակտիվության հետ, դա մեր զինված ուժերի գործելու ոճն է, համահունչ ընթանալ առաջընթացին եւ այդ նորամուծությունների ուղղությամբ ամենօրյա աշխատանք տարվում է թերևս մեր զինված ուժերի կազմավորման շրջանից, անընդհատ ամենօրյա աշխատանք։ Քանի որ բանակը պարունակում է նաեւ գաղտնիության որոշակի տարր, այդ ամենը թերևս
Միշտ չէ, որ առաջին հայացքից տեսանելի է հասարակությանը, դեպքը թեկուզ եւ փխրուն խաղաղությունը իմ կարծիքով հասարակությանը տեսանելի է։ Դուք էլ նշեցիք ձեր խոսքում, որ օգոստոսյան դեպքերից հետո Ալիևը խիստ վերահսկողություն հաստատեց ադրբեջանական լրատվամիջոցների վրա եւ այսօր փաստորեն բացի պաշտոնական տեղեկատվությունից մենք որևէ այլընտրանքային ինֆորմացիա, կարծիք, վերլուծություն ադրբեջանական լրատվամիջոցներում չեն կարող տեսնել ադրբեջանական բանակի մասին եւ պաշտպանության նախարարության մասին։ Մեզ մոտ փաստորեն հակառակն է, հաճախ ով ինչ ուզում գրում է, այնուամենայնիվ կարծում եմ, որ սա այն ոլորտն է, որը պիտի ինչ որ կերպ նաև խիստ համակարգվածության տակ լինի։ Ինչ է կարծում, ինչ կարելի է անել, ինչ կարելի է ձեռնարկել, որպեսզի լրատվամիջոցները մի քիչ ավելի համակարգված դառնան այս առումով։ Իմ կարծիքով այդ ռազմավարությունը կա եւ կատարվում է, այդ ռազմավարությունը բանակի հնարավորինս բաց լինելն է հասարակության նկատմամբ, որովհետեւ կա նման փորձ, անգամ ամենաթերահավատ մարդը, երբ մի անգամ բախտ է նրան բախտ է վիճակվում, երջանկություն է ունենում այցելել մեր որևէ զորամաս, հատկապես ասենք հեռավոր վայրերում տեղակայված, բարդ բնակլիմայական պայմաններում խնդիր իրականացնող զորամաս, փորձը ցույց է տալիս, որ նման մարդկանց վերաբերմունքը բանակի հանդեպ փոխվում է պարզապես ուղիղ հակառակի, եթե նրանք նախկինում, ասենք, ինչ որ բացասական երանգներ էին տարածում, այժմ սկսում են հասկանալ ամեն ինչ եւ այդ բացասական երանգները նրանց հրապարակումներից վերանում են կամ զգալիորեն նվազում են։ Բանակի կողմից այդ արվում է, գիտեք, այդ քաղաքականությունը հետևողական բնույթ է կրում, բանակը հասարակության առջև բաց է, սակայն այստեղ անելիք ունի նաև հասարակությունը։ Իմ կարծիքով այդ թերահավատությունը գալիս է առաջին հերթին պարզապես սեփական հայրենիքը չճանաչելուց։ Ես չեմ կարծում, որ որևէ հայ մարդ, որը իրոք ճանաչում է իր հայրենիքը, այլ ոչ թե հայրենիքին ծանոթանում է համակարգչի միջոցով կամ ինչ-որ գրքերում գեղեցիկ նկարներ տեսնելով, այլ իրոք ճանաչում է իր հայրենիքը, գիտե այդ հայրենիքի մարդկանց, գոնե մեկ անգամ եղել է սահմանում, չեմ կարծում, նման մարդը կարող է տարածել ադրբեջանական թեզեր կամ թերահավատություն ունենալ բանակի առաքելության նկատմամբ։ Այն բանից հետո, երբ մեր ժամկետային զինծառայողները կարողացան ոչնչացնել լավ վերապատրաստված էլիտար դիվերսիոն խումբը, տեղեկություններ ունենք, ինչ տրամադրվածություն եւ մթնոլորտ է այժմ Ադրբեջանի բանակում եւ առհասարակ իրենց շարքայինների բարոյահոգեբանական վիճակը ինչպես կնկարագրենք յուրաքանչյուր դիվերսիոն գործողությունից հետո, որը խստորեն լրացվում է հայկական կողմից։ Գիտեք, ես կոնկրետ վերջին հարձակումների վերաբերյալ ասել չեմ կարող, բայց այսպեսի մի ճշմարտություն կա, քանի որ մարդիկ սովորաբար նման իրավիճակներում տալիս են ունենում են մոտ նման արձագանք, կարելի է վստահաբար ենթադրել, որ այդ քանակի մեծաթիվ զոհերը առավել եւս էլիտար ստորաբաժանման կազմից իհարկե աղետալի ազդեցություն է լինելու գործած այդ հատվածի զինծառայողների բարոյահոգեբանական ոգու վրա։ Պատկերացրեք, ադրբեջանցի ժամկետային շարքայինը կանգնած է դիրքում, ի վերջո նա տեղյակ է, չէ, որ հայերի մոտ գործողություն անելու համար ժամանել է ինչ-որ հատուկ նշանակության խումբ, որոնք ներկայացում են իբրև ռեմբոներ, եւ այդ խումբը գնում է իր խնդիրը կատարելու, անհաջողության մատնվում, հետդարձի ճանապարհին էլ գխովին ոչնչացվում հայ զինծառայողների կողմից։ Ինչ եք կարծում, ինչպիսի ազդեցություն դա կարող է ունենալ հակառակորդի բարոյահոգեբանական վիճակի վրա։ Հասարակ զինվորի աչքի առջև ոչնչացնում են լավ պատրաստված, արհեստավարժ, պրոֆեսիոնալ դիվերսանտների խմբին ամբողջովին։ Բնականաբար աղետալի։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, Սուրեն։ Սիրելի ռադիոլսողներ, այսօր այսքանը դուք լսում եք ԱԿ 106.5 ռազմական հաղորդումը տաղավարում աշխատեց Նանե Մանասյանը եւ մեր զրուցակիցներ Ստեփանակերտում բնակվող ռազմական փորձագետ Սուրեն Սարումյանը, ում հետ մենք այսօր կապ հաստատեցինք Skype համակարգի միջոցով։ Կհանդիպենք։